Արագածոտնի մարզից դեպի Կոտայքի մարզ, Եղվարդ, բուժական ճանապարհն է, ոնց որ թե սկսվում է կամ ասֆալտապատում կամ հիմնանորոգում։ Հալիս, ասֆալտում են, չէ՞։ Ասֆալտում են, արդեն ասֆալտը անում են, հա։ Իրենա մարդիկ թափով կպել են գործ են անում։ Հուլիսի 23-ն է, գտնվում են Կոտայքի մարզում, ավելի կոնկրետ Արագածոտնի մարզից դեպի Կոտայքի մարզ տանող ճանապարհի Եղվարդ բուժական այդ հայտնի խաչմերուկում, որտեղ արդեն մի քանի օր է իմ տեղեկություններով կառավարության ֆինանսավորմամբ սկսվել է ճանապարհի հիմնանորոգումը։ Գիտեք, այս ճանապարհը մի քանի կիլոմետրանոց ճանապարհ է, որը որ անտանելի վիճակում էր գտնվում, մարդաբույր փոսերը նաև ավտովթարների պատճառ էր դառնում, շատ դեպքերում վարորդները շրջանցելով փոսը բախվում էին իրար, որոշ դեպքերում էր էլի փոսերը շրջանցելու արդյունքում այն որ ասում մի կաթիլ մեղրի օրն էին ընկնում, իջնում, սկսում էին իրար հետ վիճաբանել։ Ու մի քանի անգամ վարորդների խնդրանքը փոխանցել էինք կառավարությանը, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդակյանին, Արագածոտնի եւ Կոտայքի մարզպետներին, որ վարորդները խնդրում են, որպեսզի այս հատվածը նույնպես ասֆալտապատվի։ Տեսեք, այստեղից ճանապարհը բարվոք է, տեսեք ինչ հարթ ճանապարհ է, տեսեք։ Եվ այս ճանապարհը սպասարկում է ապարանի ճանշինը։ Հիմա այստեղ արդեն երևի մի կիլոմետրի չափ փորել են, ոչ թե փորել, հին ասֆալտը քերը հեռացրել են, հետո պիտի նոր խճաքարով լցեն եւ ըստ ինձ հասած տեղեկությունների 3 տակ պետք է ասֆալտապատում կատարվի։ Այս ճանապարհը բավականին շատ շարժ ունեցող ճանապարհ է, երթևեկությունը շատ է։ Տենում եք, հենա ցնցուղով ջրում են, որ փոշի չլինի։ Հիմա այս ճանապարհը հիմնանորոգելուց հետո ուզում եմ հավատամ, որ նաև կանեն Արայի ճանապարհը, Արայի գյուղի ամառանոցների ճանապարհը, որտեղ այնտեղ էլ բավականին շատ է շարժը։ Տեսեք։ Էսի որ ճանշինն է, այս ճանապարհաշինարաններն է, քանի կիլոմետր եք անելու։ Մինչև Եղվարդ։ Այդի հիմնանորոգվում է, չէ։ Հալալա ձեզ, հալալա, այ վերջապես այս ճանապարհը ընտիր ճանապարհ կդառնա։
Մինչև Եղվարդ մոտ 20 կիլոմետր հիմնանորոգվելու է ճանապարհը։ Ինչի համար բարորդներ ջան, մի քիչ համբերություն ու կտեսնեք, արդեն որ ասում եմ սրցամը տվել են։ Ես տեղեկացել եմ նաև, որ այս ճանապարհը հիմնանորոգման որոշումը կայացնելուց առաջ, որ կառավարությունը ինչքան գումար պիտի փոխանցի, այստեղ այցելել է 2 անգամ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարը Դավիթ Խուդացյանը։ Ուղիղ գնում է Երնջատապ, Աջ, Բուժական։ Ժողովուրդ ջան, ընտիր ճանապարհ լինելու, տա Աստված որակը նաև տեղը լինի։ Հիմա բավականին խիստ է դրված որակի հարցը։ Մնում է Արայի ճանապարհը, Արայի գյուղի ամառանոցներ տանող ճանապարհը։ Էսի գնում է Աջ, Բուժական, ուղիղ Երնջատապ, դեպի Արագածոտնի մարզ։ Այս ճանապարհին այնքան շատ էր մարդաբույր փոսերը, որ կարելի էր մի քանիսի մեր ջուր լցել ու ձուկ պահել։ Հիմա տեսեք ինչն, շատ ընտիր է, Հայաստանի էլեկտրական ցանցերն էլ անմասն չի, հեսա կարծես էլեկտրասյուներն էլ են փոխում, ստե ագին սյուներ կան, որ փայտ էր սովետական տարիներին տեղադրված, հիմա հեծը փոխում է նաև էլեկտրասյուները, բետոնե սյուները դնում ավելի ապահով։ Մինչև Եղվարդ, ասեց 20 կիլոմետր։ Ասում եմ մինչև Եղվարդ։ Կար, ասում եմ մինչև Եղվարդ տանելու են 20 կիլոմետր։ Էդի Արայը մտնում է դրա մեջ։ Դե լավ է ուրեմն։ Կար։ Երկու անգամ Խուդաթյանն է եկել։ Սորտը ճանապարհը նաև լայնացրել են, Հեն աշխատանքները թափով գնում է առաջ, հեն։ Ինչ էր ստե սաղ ենքան շատ էին փոսերը, որ ասում է փոսից փոս էինք թռնում։ Մինչև Եղվարդ արվում է, հա, 20 կիլոմետր, թե ավել։ 12.3, այն Արայի գյուղի ճանապարհն էլ արվում։ Ընտիրա ժողովուրդը կփրկվի։ Այս սյուներն էլ են, չեն որ տեղա փոխել։ Տեն մեզ հեծնել, եկա գործ արե։ Ստե նայ։
Մի քիչ ամփերի լավ ճամփով կեթաս։ Ճանապարհային դեպարտամենտ, չէ՞, կառավարության ֆինանսավորման բարվում։ Հա, բա։ Միլիոնների ներդրում ճանապարհների կառուցման համար։ Էսի հիմնանորոգում է էլի, չէ՞։ Ահա։ Էսի մի քանդում են, որի ինչի համար էսի։ Քարային որ չնստի հետագա։ Հա։ Օ, էդի գնաց մի 100 տարի։ Հետագա նստվածներ չեն։ Այսինքն էսի նոր ալցած։ 10 սանտիմետր պետք է գործարած։ Օ, 30 սանտիմետր ծրի 17 սանտիմետր ասֆալտ։ 17 սանտիմ ասֆալտ։ 3 տակ էլի համարյա։ 6 տակ, 5 տակ։ 6 Հա, 3 տակ։ Հա, սանտիմետր։ 6 Հա։ 17 սանտիմետր։ Իսկ կարայի ամառանոցներ են անելի։ Գլխավոր, հանրապետական գլխավոր, ուր արայի ամառանոցներն էլ անեն։ Ստե երևի խճա քարեր պետք է լսվի, էլի քար։ Բան ու Եվա։ Այս պահին գտնվում ենք բուժական բնակավայրի վարչական տարածքում, որտեղ կառավարության ֆինանսավորմամբ Լիլիթ 97-ն էր, չէ՞։ Լիլիթ 87 ՍՊԸ-ն, որը բավականին հայտնի կազմակերպություն է ճանապարհաշինարարության եւ կամուրջների վերանորոգման, հիմնանորոգման, կառուցման գործում, ասպարեզում Կոտայքի մարզի Քանաքեռավանից դեպի Կորեայի ձոր տանող այդ ճանապարհը, որ իդեալական ճանապարհ է, որ հիմնանորոգվեց, ոչ միայն հիմնանորոգվեց, այլ նաև լայնացվեց ճանապարհները, անցկացվեցին ջրագծեր, ջրահեռացման խողովակներ, արտաքին լուսավորություն, այն հենց այդ կազմակերպությունը Լիլիթ 87 ՍՊԸ-ն է արել ու հիմա իրենք են այս ճանապարհը մոտ 16-17 կիլոմետրանոց ճանապարհը հիմնանորոգում։ Հիմա այստեղ քանդման աշխատանքներ են կատարում։ Էսի քանի որ նստված կա անընդհատ տալի ժողովուրդ ջան այստեղ, անընդհատ ասֆալտապատում են, լիսկ են անում, էլի ալիքներ է առաջանում, հիմա այդ հողը, էսի հեռացնում եք տեղը հատուկ, հա, քարեր ու խճաքարեր եք լցնում, ինչը որ ավելի ամուր է դառնում ճանապարհը, չէ՞։ Հիմա այդ աշխատանքներն է կատարվում ու աշխատանքները այստեղից մինչև Եղվարդ մի քանի գյուղեր գլխավոր ճանապարհ մինչև Եղվարդ հիմնանորոգվում է։ Տեսեք, ենա բրիգադներ մեծ թափով աշխատում են։ Իդեպ հատուկ շնորհակալություն կարելի է հայտնել Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանին, ով իր թիմով այս ճանապարհն հասել է նրան, որ կառավարության միջնորդությամբ, կառավարության ֆինանսավորմամբ նաև փոխվել է բոլոր հիմնականում մեծ մասը մահաբեր փայտե սյուները։ Հիմա տեսնում եք, ամբողջությամբ տեղադրվել է բետոնե սյուներ, ինչը ավելի ապահով է։ Վստահ եմ, ինչքան կտևի այս աշխատանքը մի 2-3 ամիս։ Վստահ եմ մի 3-4 ամիս եմ, որ ասում եմ, լավ է ուշ քան երբեք։ 3-4 ամիս հետո այս ճանապարհը Լիլիթ 87 ՍՊԸ-ն կհանձնի շահագործման ու այն կլինի ամենալավ ճանապարհներից մեկը։ Մնում է, մեր որոշ վայ վարորդներ չգայթակղվեն լավ ճանապարհով ու ավտոմեքենաների գազի սեղմակները չտանջեն, չգնան փորձանքի գան։ Այդ դեպքում կմեղադրեք ձեզ, այլ ոչ թե ճանապարհաշինարարների
այլ ոչ թե կառավարությանը, որ հսկայական միջոցներ է ներդնում 30 տարուց ավելի այս ճանապարհը միայն որ ասպա կցոն ասֆալտապատում են, փոսալցումներ էր կատարում, իսկ հիմա հիմնանորոգվում է։ Չակ նորիսն եկավ բրիգադի, Չակ նորիսը հետևում է աշխատանքներին, բարիս, անտիր գործ ալնում։ Բրեժնևը գնաց, Բրեժնևի ավտոներից է, Լեոնիդ Իլիչի ամենալավ տարիներն էր, Բրեժնևի տարիները։ Քիչ մնա, ժողովուրդ ջան, ապերեք եսա լավ ճանապարհով կգնաք արդեն։ Հələ չգիտեն ով է բրիգադիրը, որ իմանան ով է բրիգադիրը։ Ոնց որ մի քիչ է լայնացել է, չէ՞ ճանապարհը։ Հա, լայնացվել է, որտեղ նայում է։ Հա։ Ավազը միջև աբուջունը Հեչնել է հալալ, նայ, սաղ ստոլբեկը փոխեց։ Ստե քանի անգամ ստոլբան գավ։ Հա, բա հենա, Դե պետք է անեն նոր միացնեն։ Հիմա չկա։ Չակ նորիսը գնաց։ Հա, մի քիչ էլ ամպերեք լավ ճամփով կեթակ։ Նայ, ախպեր, նայ իսկական հիմնանորոգում է, ոչ թե ձևական։ Հենա, նայ։ Նայ։ Նայ տես, այ իսկական հիմնանորոգումը սա է։ Գնա, ջիպ, գնա, տնամ, մի քիչ էլ ամպերի լավ ճամփով կեթաս։ Տանողի տունը մնաս։
Ահա, հիմնովին, հա, հիմնանորոգումը էս է։ Այս մի 100 տարի կետ է։ Չէ։ Կար։ Էսա Լիլիթ SP, էսա։ Լիլիթ 87 SP։ Սրանով հարթացնում է, չէ։ Կատոկ էլի, կատոկը հարթացնում է, չէ։ Այս պահին հիմնանորոգվող ճանապարհին կատարվում է կատոկով հարթեցման աշխատանքներ, քանի որ այստեղ ամբողջությամբ նստվածք էր անընդհատ տալիս, ինչքան հոսալցում են կատարում, մի քանի շաբաթ հետո նստվածք էր տալի, ինչից հետո հիմա որոշվել է, որ պետք է ամբողջ տակի հողը հեռացվի, պատվի խճաքարերով, ինչը տեսնում եք, արվում է, որից հետո արդեն կատարվելու է ասֆալտապատման աշխատանքները։ Տեսեք, սաղ ամբողջը հողը, այսպեսի ճանապարհ եղել, ամեն անգամ հոսալցում են կատարել, ամեն անգամ մի քանի շաբաթ հետո տեսնում ես նորից փոստերը առաջացել են, իսկ հիմա այդ ամբողջ հողային շերտը հեռացվում է, որից հետո ել չկրկնվեմ, խճաքարերով լցվում ու ասֆալտապատվելու է։ Բալիս ժողովուրդ ջան, տեսեք, ժողովուրդ ջան, մի քիչ էլ ամպերեք, երթևեկելու եք ընտիր ճանապարհով։ Այս էլ Հրազդան Եղվար ճանապարհն է, սաղ, այս սաղ,
Ան հրազդան եղվար ճանապարհն է, այսենց ընտիր բարև ախպեր, բարև։ Ոնց եք։ Լավ ես։ Լավ։ Հեծանիվ քշել լավ բանա, չէ։ Հեսա որ ճանապարհները սիրուն սարքեն ավելի լավ կքշեք։ Էսի որ գյուղն էր։ Էսի արա գյուղն է։ Արա գյուղը, չէ, ըհը։ Զգուշ, զգուշ։ Ըհը։ Էս փոսեից կպրծնեք, էլի։ Լավ բան են, չէ անում։ Ահա։ Ձախ հրազդան, աջ զորավան բնակավայր։